Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հրավերով աշխատանքային այցով մեկնել է Ստամբուլ։ Ալիևին եւ նրա կնոջը օդանավակայանում դիմավորել է Թուրքիայի արդյունաբերության եւ տեխնոլոգիաների նախարարը։ Այնուհետեւ Ադրբեջանի նախագահը Թուրքիայի ղեկավարի հետ մասնակցել է Տեքնոֆեստ օդատիեզերական տեխնոլոգիաների փառատոնին։ Սա առաջին միջոցառումն էր, որին մասնակցել է Էրդողան առողջական խնդիրների մասին քննարկումներից հետո։ Էրդողանն ու Ալիևը փառատոնի անցկացման վայր են գնացել առաջին թուրքական էլեկտրամեքենայով։ Եղել է Ադրբեջանի նախագահը։ Տեքնոֆեստի ընթացքում Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահները հանդես են եկել ելույթներով։ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Անկարան Ղարաբաղյան երկրորդ պատերազմի առաջին րոպեներից մինչև վերջին րոպեն եղել է Բաքվի կողքին։ Էրդողանն իր հայտարարություններով եւ ուղերձներով հստակորեն սատարում էր Ադրբեջանին։ Նա ասաց, որ Ադրբեջանը մենակ չէ, Թուրքիան Ադրբեջանի կողքին է եւ դա մեզ լրացուցիչ ուժ, լրացուցիչ ոգի տվեց, հայտարարել է Իլհամ Ալիևը։ Նրա խոսքով Թուրքիան այսօր Եվրասիայի առևտրային էներգետիկ տրանսպորտային քաղաքական կենտրոնն է։ Թուրքական հզոր արդյունաբերությունն ուժեղացնում է ինչպես Թուրքիան, այնպես էլ նրա դաշնակիցներին, իսկ թուրքական բանակն այսօր աշխարհի ամենազարգացած բանակներից մեկն է, իր ելույթում նշել է Ադրբեջանի նախագահը։ Այսօր Վարշավայի իշխանությունները ներխուժել են Ռուսաստանի դեսպանատանկից դպրոց, փակել դարպասները եւ սկսել Շենքո հոգուտ Լեհաստանի արգրավելու գործընթացը։ Երեկ Լեհաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտնել էր, որ մտադիր է արգրավել անշարժ գույքի օբյեկտները, որոնք Ռուսաստանը Վարշավայի բնորոշմամբ զբաղեցնում է անօրինական։ Լեհաստանի արտգործնախարարությունից հայտարարել էին անշարժ գույքը պետական գանձապետարանին հանձնելու եւ այդ շենքում Ուկրաինայում պատերազմի հետևանքով տուժածներին տեղավորելու մտադրության մասին։ Ռուսաստանի արտաքին գործերի Նախարարությունը Լեհաստանին մեղադրել է դիվանագիտական հարաբերությունների մասին Վիեննայի կոնվենցիան խախտելու համար։ Ռուսաստանի արտգործնախարարությունը կատարվածը գնահատել է որպես դիպլոմատի զավթում եւ հերթական ոտնձգություն Ռուսաստանի դիվանագիտական անշարժ գույքի նկատմամբ։ Միջադեպից հետո Twitter-ի իր պաշտոնական էջում Ռուսաստանի անվտանգության խորհրդի ղեկավարի տեղակալ Դմիտրի Մեդվեդևն առաջարկել է ընդհուպ խզել դիվանագիտական հարաբերությունները Լեհաստանի հետ։ Այդ երկիրը չպետք է գոյություն ունենա Ռուսաստանի համար, քանի դեռ այնտեղ ռուսատիացներից բացի այլ մարդ չկա իշխանությունում, գրել է նա։ Ուկրաինայի զինված ուժերը հակահարցակում են նախապատրաստում Ղրիմի վրա, հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին, բայց չի նշել հակահարցակման ժամկետները։ Զելենսկին ասել է, որ վստահ է թերակղզու վրա հարցակման ժամանակ Ուկրաինայի զինված ուժերի հաջող առաջխաղացման հարցում։ Համոզված է, որ ուկրաինական բանակը կարող է հետ մղել ռուսական ուժերը եւ վերականգնել Ուկրաինայի հսկողությունը Ղրիմի թերակղզու հանդեպ։ Միաժամանակ Զելենսկին ընդգծել է, որ դա անելու համար արևմուտքը պետք է զենքով ապահովի ուկրաինական բանակին։ Նա նաեւ չի բացառել, որ ուկրաինական հակամարտությունը կարող է տևել մի քանի տարի կամ նույնիսկ տասնամյակներ։ Հունգարիա կատարած այցի շրջանակում Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը հանդիպել է ուկրաինացի փախստականների հետ։ Պոնտիֆիկոսը շնորհակալություն է հայտնել Հունգարիայի իշխանություններին երկրի հովանու ներքո փախստականներին հյուրընկալելու համար։ Ավելի վաղ Հռոմի Պապը պատարագ է մատուցել Սուրբ Եղիսաբեթ եկեղեցում, որից հետո մասնակցել է հունական կաթոլիկ եկեղեցում անցկացվող պատարագին։ Այսօր Ֆրանցիսկոս Պապի Հունգարիա կատարած երրորդ այցի երկրորդ օրն է։ 100-ավոր ամերիկացիներ լքել են Սուդանը ցամաքով, ծովով կամ օթով վերջին մի քանի օրերի ընթացքում, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելը։ Ավելի վաղ The New York Times-ը գրել էր, որ Միացյալ Նահանգները սկսել է ամերիկացիների տարհանումը Սուդանից։ Նշվում էր, որ ԱՄՆ զինվորականները երթուղու երկայնքով անօթաչու սարքերի միջոցով վերահսկում են սպառնալիքները։ Լրատվամիջոցները հայտնում են նաև, որ բրիտանացիների տարհանումն էլ կավարտվի այսօր։ Ապրիլի 25-ից Մեծ Բրիտանիան տարհանել է 1573 քաղաքացու։ Սուդանում արևմտյան դեսպանատների մեծ մասը տարհանվել է ռազմական գործողությունների սկսվելուց մեկ շաբաթ անց, ինչի հետևանքով Սուդանի վիզաների դիմորդներից շատերը մնացել են առանց ճամփորդական փաստաթղթերի եւ հայտնվել իրավական անորոշության մեջ։ Որոշ դեպքերում դեսպանատների աշխատակիցները խորհուրդ են տվել մարդկանց դիմել նոր սուդանական անձնագիր ստանալու համար, չնայած հակամարտությունը կատվածահար է արել Սուդանի պետական ծառայությունների աշխատանքը։ Մերիներ Սիսյան, Լուրեր։